Շնորհակալություն, Տիկին Գալյան, ինչպես գիտեք, մեր անդիմադիր գործընկերները ինչ որ մի այլ կեղծ լոզունգի ներքո դուրս են եկել փողոց, սակայն ընդհանրապես Հայաստանի հասարակության համար գաղտնիք չի, որ նրանց այս վերջին ընդվզումը առնվազն շատ լուրջ կապ ունի տվյալ օրենքի գործողության մեջ մտնելու հետ, ու հետևաբար ես պիտի պարոն Աղազարյանի հարցը փոքրինչ վերաձևակերպած հնչեցնեմ. Քանի ընդդիմադիր պատգամավոր կա, որ անցնում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքով? Շնորհակալություն հարցի համար, իրականում թիվը այս պահին չեմ հիշում, բայց մի բան եմ ցանկանում նշել, որ դատախազության որպես ուժային կառույցի համար իրականում էական նշանակություն չունի, թե շահառուն ընդդիմադիր է, թե իշխանամետ է կամ ինչ քաղաքական հայացքներ ունի. Այսինքն, մեզ համար որևէ տարբերություն չկա, մենք անում ենք իրավական գործընթաց և իրացնում ենք մեր օրենսդրական լիազորությունները, որոնք վերապահված են իրավասում մարմնին. Ընդդիմադիր է, իշխանամետ է, ինչ ազգի է, որովհետև ունենք նաև ազգային այլ պատկանելությամբ անձանց վերաբերյալ գործեր, մի խոսքով, դա որևէ նշանակություն չունի վարույթ իրականացնող մարմնի համար։ Թիվը ներողություն եմ խնդրում, այս պահին հստակ չեմ հիշում, բայց ժամանակին, երբ գրություն էր ուղարկվել գլխավոր դատախազություն պարզելու համար թիվը, եթե չեմ սխալվում, պատասխանել են կոնկրետ թիվ նշելով։ Արձագանք։ Շնորհակալություն, Տիկին Գալյան, իրականում մամուլում հրապարակվել էր 6 թիվը, ես այդ թիվն էի հիշում, բայց ուզում էի ավելի հստակ իմանալ եւ որպեսի մեր հանրությունը եւս հստակ իմանա։ Նաեւ ասեմ, որ իհարկե ողջունելի է ձեր այդ մոտեցումը, որ դուք քաղաքական տարանջատում չեք դնում, ուղղակի օբյեկտիվ իրականությունն է ստացվել այնպես, որ այսօրվա անդիմադիրներն են օբյեկտիվ իրականության բերումով, հենց այն մարդիկ, ովքեր հանդիսանում են այս օրենքի ազդակիրները կամ շահառուները կամ ինչը կուզեք, այդպես է ստացվել, բայց ես մի ուրիշ հարց ունեմ, նաև որը կհետաքրքրի մեր հանրությանը, կա արդյոք մոտավոր հաշվարկ, թե այսօր այս օրենքի շրջանակներում բացված բոլոր գործերով միասին ինչքան դրամական միջոցների մասին է մոտավորապես թեկուս խոսքը, որը ըստ ձեր նախաձեռնությունների եւ այլնի պիտի վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը, մոտավոր թվի մասին է խոսքը։ Տեսեք, այս պահի դրությամբ մենք ունենք ընթացիկ շուրջ 300 ուսումնասիրություն, 20 ուսումնասիրություն ավարտվել է, ավարտվել ասելով նկատի ունեմ, որ 20 անձանց գույքի նկատմամբ կիրառվել է ապահովման միջոց, արգելադրվել է այդ անձանց գույքը, և ունենք 9 հայցադիմում, որոնք ներկայացվել են դատարան, դրանցից 8-ը դատարանի կողմից արդեն ընդունվել են վարույթ։ 300 ընդհանուր համագումարում շուրջ 330 գործերի մասով թվական տվյալներ իհարկե նշել չեմ կարող, որովհետև այդպիսիք չեն կարող լինել պայմանավորված նրանով, որ փորձաքննություն պետք է անցնեն գույքերը, որպեսզի շուկայական արժեք բարձենք, բայց ներկայացված 9 հայցադիումների մասով խոսքը շուրջ 43 միլիարդ ՀՀ դրամի մասին է, 8-9 հայցադիումների մասով, 43 միլիարդի մասին է, ներողություն ժամանակն ասում է, բայց մի բան էլ նշեմ, այս գումարի մեջ որոշակի դեպքերում ներառված չէ անձանց մասնակցությունը իրավաբանական անձանցում, և գտնում ենք, որ իրավաբանական անձանց մասնակցության արժեքների գնահատումը նաև էապես կմեծացնի այս թիվը, հասցնելով շուրջ 60 միլիարդի, խոսքը ընդամենը 9 հայցադիումի մասին է։